April is Armenian Heritage Month. Let's meet some of the Glendale PD staff whose families come from Armenia and all over the Armenian diaspora. Բարև ձեզ. Ես Սարգսյան Վահե Աբրամյանն եմ եւ իմ ծնողները Հայաստանից են. Բարև, իմ անունը Supervisor Tina Artunian է, իմ ընտանիքը Սպարսկաստանից են. Բարև, իմ անունը Միշել Մեչիկյան է եւ իմ ընտանիքը Բուլղարիայեն է. My name is Sio Sotirosyan and my family is from Armenia. Բարև ձեզ. Անունը Հովո Բեազյանն է, իմ ծնողները Հայաստանից են. Իմ անունը Նորա Մաթոսյան է եւ ընտանիքը Ստիփանան եւ Սուրյայեն են. Hi. I'm investigative analyst Nazarian and my family's from Iran. Բարձրացած Իմանու Սարգսյան Սահակ Ներսեսյանը, ես ծնվել եմ Հայաստանում։ Բարձրացած Իմանուն Տաթևիկ Հարությունյանը, ես ծնվել եմ Երևանում։ Եվ ես Կապիտան Ռոբերտ Վիլյամն եմ, ծնվել եմ Պակիստանում, մեծացել եմ Հայաստանում։ Բոլորս ուրախ ենք եւ հպարտ ենք, որ ծառայում ենք Գլենդալ քաղաքում։